Ես կարձագանքեմ տիկին Բաբայան, պարոն Ավագյան, Ծիծեռնակաբերդի խճուղու փլուզված հատվածում ամրացման աշխատանքները արվել, ավարտվել են, բայց այնուամենայնիվ հարակից հատվածներում նույնանման ռիսկը դեռ առկա է, դրա համար ամբողջապես այդ հատվածը չի բացվել եւ լուծումներ են սեպտեմբեր դրա համար նշեցի տեղյակ։ Շարունակության համար ճանապարհների մասով իհարկե բաց կառավարման գործընկերության հետ ուղիղ կապ չունի, բայց նույն տիկին Բաբայանենց ՀＯԱԿ-ը նաև իրականացնում է Իսակը Վարշակունյաց ծրագիրը, որի մրցույթը, եթե չեմ սխալվում, կայացել է, շինարարության մրցույթը արդեն իսկ կայացել է եւ արդեն իսկ մենք մեծ հավանականությամբ այս տարի պետք է մտնենք շինարարության փուլ, եթե այլ բյուրոկրատական խոչընդոտներ։ Այդ Ծիծեռնակաբերդի խճուղին լայնացման թե այլ լայնացման այլ ծրագիր է, սա Իսակը Վարշակունյացն է։ Ես առաջարկում եմ նաև Ծիծեռնակաբերդ։ Շնորհակալ։ Դա էլ կա։ Շնորհակալ եմ։